Ինչպես խոստացել էի, այսօր ցանկանում եմ շարունակել նախորդ տեսանյութի թեման եւ կիսվել ձեզ հետ մի քանի խորհուրդով, որոնք օգնեն ձեզ խուսափել ձեր ռոմանտիկ հարաբերություններում սխալ ընտրություն կատարելուց։ Դրա համար, ընկերներ, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ յուրաքանչյուր մարդ, մեզանից յուրաքանչյուր այս կյանքում ունի իր ներքին կողմնացույցը։ Այդ կողմնացույցի հիմքը, ինչպես հավանաբար արդեն գիտեք մեր տեսանյութերից, մեր էմոցիաներն են։ Իր բյուրեղյա մաքուր վիճակում այդ կողմնացույցը փոքր տարիքից մեզ ուղղորդում է դեպի այն ամենը, ինչը կարող է մեզ հետաքրքրել, ինչը կարող է մեզ դուր գալ, ինչը կարող է մեզ ոգևորել, ոգեշնչել։ Իսկ արդեն ավելի մեծ տարիքում այդ նույն կողմնացույցը ուղղորդում է մեզ դեպի այն մարդկանց, ովքեր մեզ հետաքրքիր են, ում նկատմամբ մենք առավել հակված ենք ռոմանտիկ էմոցիաներ տածել եւ ում հետ առավել հակված ենք ռոմանտիկ հարաբերությունների մեջ մտնել, հարաբերություններ ձևավորել։ Եվ որպես կանոն, մարդկանց մեծամասնությունը հենց այդպես էլ վարվում է, այսինքն առաջնորդվում է իր ներքին կոմունացիայի ուղղորդմամբ։ Օրինակ, եթե իրենց մեջ առաջանում է էմոցիաների մի ամբողջ տարապ որևէ մարդու նկատմամբ, ապա նրանք սկսում են հավատալ, որ հենց այդ մարդն է իրենց համար ամենահարմար թեկնածու, եւ անկախ ամեն ինչից հենց այդ մարդը պետք է լինի իրենց կյանքի զուգընկերը։ Իդեալական պայմաններում ես վստահաբար խորհուրդ կտայի, որ դուք լսեք ձեր ներքին կոմունացույցին եւ առաջնորդվեք նրա ուղղորդմամբ։ Սակայն ես պետք է արձանագրեմ այն փաստը, ընկերներ, որ շատ մարդկանց ներքին կոմունացույցը խաթարված է, այն ուղակի շարքից դուրս է եկել։ Եվ եթե դիտել եք նախորդ տեսանյութը, ապա վստահ եմ, որ արդեն հասկացել եք, որ ձեր ծնողներից ժամանակին չստացած սերն ու ուշադրությունը, նրանց կողմից լքված լինելը, նրանց համար երբեք բավականաչափ լավը չլինելու փաստը առաջին հերթին լրիվ խաթարել են, շարքից դուրս են հանել ձեր ներքին կոմունացույցը, եւ երկրորդ հերթին այնպես են արել, որ դուք շարունակաբար գնաք եւ աշխարհում փնտրեք հենց այնպիսի մարդկանց, ովքեր ձեզ կցավեցնեն այնպես, ինչպես դա ժամանակին արել են ձեր ծնողները կամ գուցե նրանցից որևէ մեկը։ Հիշեք, որ մենք կարող ենք շատ սիրել ու գնահատել մեր ծնողներին այն ամենը, ինչ նրանք արել են մեզ համար, եւ միաժամանակ առերեսվել այն փաստին, որ նրանք չեն կարողացել մեզ տալ այն սերը, որի կարիքը մենք ունեցել ենք։ Այսպիսով, ընկերներ, եթե ձեր մանկության տարիներին դուք ստացել եք հենց այն վերաբերմունքը, որի մասին ես խոսել եմ նախորդ տեսանյութում, ապա դուք ուղղակի պարտավոր եք շատ զգույշ լինել առայն, թե ձեր ներքին կոմունացույցը դեպի ինչպիսի մարդկանց է ձեզ ուղղորդում։ Անկախ նրանից, կինեք թե տղամարդ, դուք պետք է շատ մեծ վերապահումով վերաբերվեք այն բոլոր էմոցիաներին, որոնք առաջ են գալիս ձեր մեջ, եւ այդ էմոցիաները չդարձնեք բացարձակ հիմք առայն, որ հենց այդ մարդը պետք է լինի ձեր կյանքի ընտրյալը, միակսերը եւ այլ եւ այլ։ Փոխարեն, ընկերներ, դուք պետք է ակտիվացնեք ձեր բանականությունը եւ առողջ դատողությամբ եւ ամենայն ազնվությամբ պատասխանեք մի քանի հարցերի, որոնք ես հիմա կտամ։ Ի դեպ, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, որ կախված ձեր եւ տվյալ մարդու ծանոթության մակարդակից այդ հարցերը կարող են տարբերվել։ Այսպիսով, հարց առաջին. արդյոք այս մարդը կամ կինը իր վերաբերմունքով այս կամ այն կերպ հիշեցնում է ինձ իմ ծնողներից որևէ մեկի իմ նկատմամբ ժամանակին ունեցած վերաբերմունքի։ Ինչքանով է այս մարդու ապրելակերպը կամ նրա արժեքները համապատասխանում իմ արժեքներին եւ ապրելակերպին։ Ինչքանով ենք մենք համապատասխանում իրար։ Ինչքանով է այս մարդը կամ կինը արժեվորում, գնահատում ինձ։ Կամ ինչքանով է նա, տվյալ մարդը, պատրաստական ներդրվել իմ հետ առողջ հարաբերություն ձևավորելու մեջ։ Ինչքանով է այդ մարդը կամ կինը իր վերաբերմունքով հետևողական եւ կանոնավոր իմ նկատմամբ։ Այս եւ նման այլ հարցեր տալով ձեզ, ընկերներ, դուք աստիճանաբար կբարձրացնեք ձեր գիտակցության մակարդակը, ինչն իր հերթին կօգնի, որ դուք քայլ առ քայլ կարգի բերեք ձեր ներքին կոմունացույցը, որն էլ իր հերթին կսկսի ուղղորդել ձեզ դեպի այն մարդկանց, ովքեր իսկապես ունակ են եւ պատրաստակամ են ձեզ տալ այն վերաբերմունքը, որին դուք արժանի եք։